եթե այս կամ այն խնդիր կարգաված գյուղագիտական հարցերի, ինչպես նաև գերեզմանի աշխատաշի հետ, նրանք պարտավոր էին տեղեկացնել ինձ, մամլասուրիս է միակողմանի կազմակերպված, ես շիրմ երբի քաղաքապետարանի մամլոցարայությունն է կազմակերպել, բայց հարիր կլիներ և մեծ ուրում են իրականության դեմ չմեղանչելու համար, որ նաև ինձ հրավիրի, այլապես ստացում է, որ իրենց ձեռնտոր, որ լսվի միայն մեկ կողմին, կամ դրսից մարդ եկել, այսպես ասաց իմ վրա կամ քաղաքի վրա արտասահմանից մարդ են բերել, որպեսզի ճնշում գործադրեն, որ ես դադարանում կարող եք կամ այլ տեղեր փոխեմ իմ դիրքորոշումը կամ վախենամ կամ վերջին նրանց ասած խոսքը, որ մենք եթե դադարանի որոշումը այսպես ասած իրենց օգտին չէ լինի, այսինքն ոնց որ ճնշում դուրս գա, մենք ամերիկայում միջոցներ ձեռք կարենք, սա ինչ է նշանակում, պատերսոնը 2012 թվականի սեպտեմբերի 29-ին եկավ, և ինձ համար շատ զարմանալի կերպով, այդ գալը ինձ զանգով տեղեկացրեց քաղաքապետարանի տուրիզմի բաժնի աշխատակից, Արմեն Հովսեփյան, նույն օրը 2019 թվականի սեպտեմբերի 10-ին, երբ որ արդեն տարբեր հարցերը խոսելուց, իրենց ծանոթանալուց, ինձ ներկայացնելուց հետո, անմիջապես ես ֆոտկի կանգնեցի, որը փաստաթղթերի նշանակումներ, որ կա ծալեցի, և ասեցի, խնդրեմ, ինչպես իմ ընկերը ասել է մի շնորհել, գնանք գերեզմանները արդեն ես ձեզ ցույց տամ, անմիջապես տարօրինակելով ասեցին ոչ. Հաջորդ օրը Արման Հովսեփյանը ինձ զանգում է, թե պարոն Մելիք-Սարգսյան, որ դու Գյուրջևի խոր, Գյուրջևի ընտանիքների տունը, որ գտել եք կարգվային փաստաթղթերով, որտեղ եք, ասեք մենք գնանք, ես արդեն զարմաց ասի, ինչպես դեր, դուք ինձանից նյութեր եք հավաքում, քաշում, որպեսզի դուք այսպես ասած լավամարդ եք լինում, և բնական է հեռախոսը անջատեցի, և դրանից հետո պարզվեց, որ արդեն հենց հիմա կարող եմ ասել, հանդրությանը, որպեսի ճիշտ երազեքի, որ արտասահմանից եկած այդ ազնվորությունը, կոնկրետ պատերսոնը, պայմանավորվածությունը արդեն գաղտնի կերպով ձեռք բերվել Արման Հովսեփյանի հետ, որպեսի իբր թե վերականգնում կամ փոփոխվի գերեզմանը, կարող ենք մենք գնալ Ամերիկա կամ այլ երկիր, նրանց ազգային սիմվոլների, այնպես ինչպիսին Գյուրջևն հայրը, կամ սրբավայր գերեզմաններ մտնել և բացի ծաղիկ դնելուց մեզ թույլ տանք ինքնակամ փոփոխություններ կատարել, կան աբորինի միջամտություններ և ավելորդ սալիգներ դրված, որի իրավունքը չկա։
ես գերեզմանը 20 տարի առաջ այսպես եմ դեսել, Գյուրջևի այդ հոգևոր կդակը ես 20 տարի առաջ եմ հայտնաբերել, և պատերսոնը չէ, կամ պատերսոնի նամանները չէ, որ պիտի գային, և այդ պատկամը կադարեին, նրանք կարող են գալ գերեզմանին ծաղիկ տնել, գերեզմանին այս կամ այն մացար մուլախոտ մաքրել, գերեզմանը ես եմ կդել։ Աշխարում Գյուրջևի գիրության մեջ ընդհանրապես Գյուրջևի հոր գերեզմանի, նրանց այստեղ ընտանիքի արխիվային փաստաթղթերի մասին ընդհանրապես ոչ մի տեղեկություն չի եղել։